հայտնի էր պարոն 5% անվանմամբ, երբեմն էլ նրան հիշատակելիս ուղակի ասում էին պարոն Կ. Գալուստ Գյուլպենկյանի նախահայրերը, ռշտունիները թուրքական հալածանքից խուսափելու նպատակով էին իրենց Վարդ Պատրիկ ազնվական տիտղոսը թարգմանել թուրքերեն՝ Գյուլպենկ։ Այդ հալածանքների պատճառով էր, որ Գյուլպենկյան ընտանիքը տեղափոխվում է Կոստանդնուպոլիս, ուր և ծնվում է ավագ որդին՝ Գալուստը։ Գալուստի մայրը, Տիրուհի հանըմը, որդիներին հաճախ էր ասում. Չարը մարդու մեջ է, դրա դեմն առնելու համար ամեն մեկն իր հոգու մեջ եղած չար մտքերն ու արարքները ինքը պետք է մաքրի, վերացնի։ Սարգի Սաղայի ընտանիքը բարեկեցիկ պայմաններում էր ապրում։ Մեղվի աշխատասիրություն ունեցող այս մարդը ստեղծել էր ջերմ, հոգատար, ուրախ ու համերաշխ մի ընտանիք։ Նա փայփայում էր այն միտքը, որ Գալուստն իր գործի շարունակողը կլինի և կզբաղվի մանուֆակտուրայով։ Հայրը նրան մի քանի կոպեկ ոսկի է տվել, իրան հետաքրքրել է, թե տղան ոնց պիտի ծախսի, և ընդհանրապես հայրը շատ լավ մանկավարժ էր իր էությամբ, հասարակ մարդ էր, բայց իբնե լավ մանկավարժ էր, նա գտնում էր, որ ծախսելն է շնորհք, և մի քանի ոսկի դրամ է տվել, որպեսի տեսին տղան ոնց է ծախսում փողը, իսկ տղան վազել է շուկա և գնել է հայ հին հնագույն դրամներ, հետակայում նա դրամների հավաքածու էլ ուներ, փոքր գեղեցիկ լավ հավաքածու ուներ, բայց նրա հիմնական հավաքածուն դա նկարներն էին ու արձանները։ Փոքր հասակից նա այդ թակում ուներ նավթը և կոլեկցիա։ Եվ հայրը մեղք ասել էր տղաս արվեստագետ դառնալու հարուստ չի լինի։ Գալուստը չգնաց հոր ճանապարով, բայց ընտրեց դարի ամենահեռանկարային ու շահութաբեր մասնագիտությունը։ Նա դարձավ հանքաբան նավթագետ։ Սովորելով եվրոպական տարբեր երկրների բարձրագույն ուսումնական հաստատություններում, նա տիրապետում էր 7-8 լեզվի։ Հանրաճանաչ միլիոնատեր Ալեքսանդր Մանթաշյանցը Կոստանդնուպոլսում հյուրընկալվելիս Գալուստին հրավիրել էր Կովկաս նավթարդյունաբերության հետ մոտիկից ծանոթանալու։ Այդ շատ կարևոր ճամփորդությունից հետո Գալուստը Պոլսում աշխատանքի է անցնում Մանթաշյանցի նավթի գրասենյակում։ Սակայն շատ չանցած Թուրքիայում հայերի զանգվածային ջարդերի պատճառով Գյուլպենկյան ընտանիքը Պոլսից հեռանում է Անգլիա։ Լոնդոնում Գալուստ Գյուլպենկյանը արտոնագիր է ստանում և հիմնում նավթային իր գրասենյակը։ Նա Լոնդոնում Թուրքիայի և Պարսկաստանի դեսպանատների նավթի գծով տնտեսական խորհրդականն էր։ Նպատակասլացության, հեռատեսության, հետևողականության, գիտելիքի ու լեզուների իմացության շնորհիվ նա կայծակնային արագությամբ դառնում է խոշոր ձեռնարկատեր։ Այն օրերին, երբ Պարսից ծոցում ժայթքում է նավթի առաջին հսկա շատրվանը, Գալուստը Պարսկաստանի տարածքում նավթաբեր հողատարածքներ գնելու արտոնություն է ձեռք բերում և դառնում է British Petroleum-ի հիմնադիրներից մեկը։ Շատ չանցած British Petroleum-ը վերածվում է անգլո-պարսկական նավթային ընկերության, որը վառելիք էր ապահովում Անգլիայի թագավորական նավատորմին։ Թագավորներն էին ոտքի կանգնում նրա առաջ, և անգլիական լորդերը արտաքնապես ցույց չէին տալիս, բայց ներքնապես պարզապես պայթում էին, որ մի հասարակ փոքրիկ մարմին, փոքրահասակ մի հայ մարդ կարողացել է այդպիսի ճարագայթող իր ունակությամբ, իր ճարագայթող տաղանդով գրավել ամբողջ աշխարհը։
Կալուստ Գյուլպենկյան նանգիր գիտեր երկրագնդի տարբեր շրջանների երկրաբանական տվյալները, աշխարհագրական առանձնահատկություններն ու հատկապես նավթային քարտեզը։ Նա նավթաբեր հողատարածքներ ուներ Վենեսուելայում, Իրանում, Իրաքում, Սաուդյան Արաբիայում, Արաբական Միացյալ Էմիրություններում, մոտիկից ծանոթ էր սուլթանական ու պարսկական արքունիքի բոլոր օրինական ու ոչ օրինական ելումուտին։ Նրա օգնությամբ հաճախ էին լուծվում գերտերությունների միջև ծակած կնճռոտ հարցեր։ Նավթի աշխարհում կատարած նրա քայլերը հսկվում էին, նրա խոսքը ոսկու արժեք ուներ։ Նա իր ձեռքում էր պահում խոշոր նավթային ընկերությունների լծակները։ Նավթային վեճերի մասին մի առիթով Գյուլպենկյանն ասել է. «Նավթի բիզնեսմենները նման են կատվի, նրանց մլավոցներից երբեք չես հասկանա, կռվում են, թե սիրում են միմյանց»։ Սանրեմոյի խորհրդակցության ժամանակ նավթային ընկերությունների միջև տարաձայնություն կար տարածքների հարցում։ Գյուլպենկյանն ինքն է կարմիր մատիտով գծում յուրաքանչյուր պետության տիրույթը։ Այդ պատճառով Սանրեմոյի համաձայնագիրը կոչվել է «Կարմիր գծի պայմանագիր»։ Միայն շատ մտերիմները գիտեին, որ հաճախ անջատվելով նավթի բիզնեսի խնդիրներից, Գյուլպենկյանը նույն երանդով զբաղվում էր այգեգործությամբ կամ կարգի բերում արվեստի իր հավաքածուն։ Կարևոր որոշումները նա կայացնում էր Նորմանդիայի իր կալվածքում, որտեղ հրաշալի պարտեզներից բացի խնամում էր նաև ախորների ու հավանոցների կենդանիներին։ Արվեստի նրա անզուգական հավաքածում ստեղծվել է տարիներով։ Բարձրագույն արվեստի շուրջ 6000 բնօրինակ, որոնք մինչև վերջնականապես Պորտուգալիա տեղափոխվելը ապահովության համար տեղափոխվում էին երկրից երկիր։ Վերջապես Լիսաբոնում հավաքածուն թանգարանի տեսք է ստանում։ Նրա թանգարանն այսօր աշխարհում լավագույնն է համարվում։ Քրիստոսի ծննդից 3000 տարի առաջ շինված եգիպտական արձանիկներ, կավե ծաղկամաններ, փարավոնների դիմաքանդակներ, հունական, հռոմեական, եգիպտական ու հայկական հնագույն դրամների հավաքածուներ, պարսկական, թուրքական, սիրիական գորգերի, հանդերձների և ձեռագրերի առանձին հավաքածուներ։ Հաղճապակե ու ճենապակե իրեր, որոնք օգտագործել են իշխաններ ու սուլթաններ, ոսկե ու արծաթե անոթներ, չինական, ճապոնական և եվրոպական կիրառական արվեստի հազվագյուտ նմուշներ։ Գյուլբենկյանն ունի նաև գիտական երկերի հավաքածու։ Ֆրանսիական ոսկերչության նմուշների կողքին նրա գեղանկարչական հավաքածուն է՝ իտալացի, ֆրանսիացի, հոլանդացի, գերմանացի, անգլիացի վարպետների կտավներով։ Վան Դեյկ, Ռեմբրանդ, Ռուբենս, Մոնե, Ռենուար, Ռոդեն, Գոյա, բոլորին թվելն անհնար է։ ԹՎ-ից գործող Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության հիմնադիր Պողոս Նուբար Փաշայի մահից հետո այս կազմակերպության ղեկավարությունը ստանձնում է Գալուստ Գյուլբենկյանը, սակայն 2 տարի հետո ճնշումների պատճառով ստիպված հրաժարվում է պաշտոնից։
1920-ից 40-ական թվականները Գյուլպենկյանն ապրում է Փարիզում։ Նրա վերջին հանգրվանը Պորտուգալիան էր, Լիսաբոնը։ Երկրորդ համաշխարհայինի թեժ տարում 1942 թվականին Գյուլպենկյանը համեմատաբար խաղաղ վայր էր փնտրում։ Այդ ընթացքում նա հրավիրվում է Պորտուգալիա, որը և դառնում է նրա խաղաղության նավահանգիստը։ Գիացինները ուզում էին, որ նա Լոնդոն հասարպի, սակայն հարկային վիճակը հետ մահու շատ ծանր էր Լոնդոնի մեջ, այդ պատճառով հարկային վիճակը թեթև լինելով Պորտուգալիայում և չկրաված երկիր լինելով գերմանացիների կողմից գնաց Պորտուգալիա, հաստատվեց և իր ամբողջ ունեցվածքը, հարստությունը ամբողջ փոխադրեց Պորտուգալիա, Լիսբոն։ Նա տուն չի ունեցել Պորտուգալիայում, ապրել է ավիս հյուրանոցում, իր ամբողջ հարստությունները այսպես ծրված էին ամբողջ աշխարհով մեկ։ Ինքը ապրում էր ուրեմն ավիս հյուրանոցում, այդ ավիս հյուրանոցը շատ հայտնի հյուրանոց էր, շատ աստվածավախ էր, բայց հայկական եկեղեցի չկար, որ գնար ու չոքեր, վաղոթեր։ Իր փողերը նա Պորտուգալիայում չի վաստակել, նա վաստակել է իր փողերը արևելյան երկրներում, Ֆրանսիայում, Անգլիայում, նրա առանձին կաբինետ էլ չուներ, իր ամբողջ գրագրությունները իր ուղեղի մեջ էին, ամեն ինչը նրա ուղեղի մեջ էր։ Այնպիսի պայծար, այսպես ուղեղ ունեցող մի անձնավորություն էր, մի հատ բան ուներ, ընդամենը քարտուղարուհի ուներ, որ ավելի շատ իր անձնական գործերն է դասավորում, կանացի գործերը, քան մյուս գրագրությունները, կանանց շատ էր սիրում։ Կալուստ Գյուլպենկյանի ներդրումը միջազգային կապիտալում հսկայական է։ Կենսագիրները պատմում են, որ չնայած գլխապտույտ հաջողություններին, նա համեստ մարդ էր։ Ընտանիքը նրա համար կյանքի ամուր հենարան էր, անկախ այն բանից, թե ինչպիսին էր անձնական կյանքը դրսում։ Ամուսնացած էր հայտնի ձեռնարկատեր Հովհաննես Եսայանի դստեր, Նվարդ Եսայանի հետ։ Ավանդապահ էր, սիրում էր հայկական նիստուկացը, հայ եկեղեցին։ Պահպանում էր այն ամենն, ինչ հայկական էր։ Ուներ մի տղա և մի աղջիկ, շատ ուշադիր էր իր երեխաների նկատմամբ, հատկապես կրթության նկատմամբ երեխաների, աղջիկը շատ աշխուժ, այսպես գեղեցիկ աղջիկ չէր, բայց աշխուժ աղջիկ էր շատ, իսկ տղան չարախոսները ասում են, որ տղան իրենից որպես նավթա գետ ավելի ուժեղ էր, բայց տղայի և իր միջև հակասություն կար, հակասությունը նա էր, որ ինքը շատ համեստ մարդ էր, օրինակ ինքը երբ դուրս էր գալիս մանգալու, մի փոքրիկ ավտոմեքենա ուներ, այդ ավտոմեքենան հետևից այսպես գնում էր, որ դա հանկարծ ինչ-որ շտապ գործ ունենա, նստի մեքենա և այդ մեքենան մեքենայով, մեքենան նրա համար էական չէր, իսկ որդին բոլորովին հակառակն էր, որդին ուներ բազմաթիվ մեքենաներ, մեկը արծաթագույն էր, մյուսը ոսկեգույն էր, երրորդը կանաչ։ Հայրս ժլատ չէր, բայց նա փողը ծախսում էր արվեստի վրա, իսկ ես զվարճանքի, սա էր մեր հակասությունը, ասել է Գյուլպենկյանի տղան։
Գյուլպենկյանը հայ ժողովրդի գոյատևման հարցում կարևորագույն տեղ էր հատկացնում եկեղեցուն, և նրա խոշոր բարեգործական ներդրումները կապված էին հայ եկեղեցու հետ։ 20-ական թվականներին Լոնդոնի համայնքը ուզում է եկեղեցի ունենալ, և այդ արդիվ մեծահարուստներին թիմում են, մանավանդ թիմում են Կալուստ Գյուլպենկյանին, որ Փարիզում էր ապրում։ Կալուստ Գյուլպենկյանը, լսելով օրվա այնտեղի վարդապետի խնդրանքը և համայնքի առաջարկությունը, համաձայնվում է մի եկեղեցի կառուցել իր հոր անունով, Սարգիս Գյուլպենկյան։ 1920 թվականը սկսվում է այդ կառույցը, 22 թվականին ավարտվում է։ Հաղպադի վանքի զանգակատան օրինակով են անգլիացի ճարտարապետները հիմնում կամ կառուցում այդ եկեղեցին, և մինչև հիմա գոյություն ունի, և Լոնդոնի ամենակեղեցիկ հուշագոտողներից մեկն է համարվում։ Եկեղեցու բոլոր ծախսերը կենդանության օրոք տվել է Գյուլպենկյանը, նրանից հետո էլ ավանդապահները, իսկ եկեղեցական արարողությունները Գյուլպենկյանի ցանկությամբ կատարվում են անվճար նրա կտակած միջոցների հաշվին։ Գյուլպենկյանի հատկացրած միջոցներով 1929 թվականին կառուցվել է Երուսաղեմի հայոց պատրիարքարանին կից Գյուլպենկյան Մատենադարանի շենքը, որի պահպանության համար նույնպես կտակել է տարեկան վճարումներ։ Ժամանակին նա Մատենադարանին գրականություն է մատակարարել։ Գալուստ Գյուլպենկյանը մեծ հոգատարություն էր ցուցաբերում Պոլսի Սուրբ Փրկիչ ազգային հիվանդանոցին, որն այսօր էլ շարունակում է գործել հայ բարերարների միջոցների հաշվին։ Այս հիվանդանոցի բակում են թաղված նրա ծնողներն ու գերդաստանի անդամները։ Կտակում նա մեծ հատկացումներ է արել ազգային հիվանդանոցի և ծերերի տան համար։ Սուրբ Փրկիչում իրենց ապաստանն են գտել բազմաթիվ հայեր։ Նրանք այստեղ բուժվում ու ապրում են անվճար։ Սանից 40-ական թվականներին մեկենասն իր հովանավորության տակ է վերցրել Թուրքիայի, Սիրիայի, Լիբանանի, Հորդանանի, Իրաքի հայկական դպրոցներն ու բժշկական կենտրոնները, ձեռնարկել միջին արևելքի հայկական բազմաթիվ եկեղեցիների կառուցումը։ թվականին Գյուլպենկյանը Պոլսի և Թուրքիայի արվարձանների իր ամբողջ ունեցվածքը որոշում է նվիրել Երևանի պետական համալսարանին, սակայն Հայաստանի իշխանության այն ներկայացուցիչները, ովքեր պիտի օգնեին Գյուլպենկյանին այդ գործում, մեկը մյուսի ետևից հայտարարվում են ժողովրդի թշնամի և գնդակահարվում։ Տարիներով ձգձգվող այդ հարցը շուտով փակում է թուրքական կառավարությունը, հատուկ օրենքով արգելելով նվիրատվությունները, իսկ Հայաստանի իշխանությունները չեն վերադարձնում Գյուլպենկյանի պայմանագրերն ու անդորագրերը։ 1945 թվականին հայտնի պատճառներով հայ եկեղեցին ծանր իրավիճակում էր։ Ինչպես գրում է ամենայն հայոց կաթողիկոս Գևորգ Չորեքչյանը, Էջմիածնի մայր տաճարը կործանման վտանգի առաջ է, իսկ եկեղեցու թանգարանի վիճակը ողբալի։ Շենքը քայքայվել է ու սպառնում է ոչնչացնել հայ ժողովրդի այստեղ պահպանվող հնագույն մասունքները։ Զրկված լինելով պետության աջակցությունից, եկեղեցին դիմում է Սփյուռքի հայ բարերարներին, այդ թվում և Գալուստ Գյուլպենկյանին։ Գևորգ Վեցել կաթողիկոսը դիմել էր
որպեսի մայր տաճարը նորոգվի և բանքը շրջապագը բարիսները կառուցվեն և այդ արդիվ 400 000 դոլարի օգնություն է տալիս, գիտեք այդ տարիներին 400 000-ը այսպես 40 միլիոն դոլարի արժեք ուներ և Վասկեն Գաթողոսը գալով իրականացրեց այդ բոլոր երազները։ Գյուլբենկյանն հայրենիք չուներ, մայր Հայաստանը գտնվում էր Ռուսաստանի Կոմկուսի բռնապետության ներքո, իսկ Հայաստանի կոմունիստ ղեկավարների համար Գյուլբենկյանը դասակարգային թշնամի էր։ Նա շատ էր ուզում Հայաստանին իր ողջ կարողությունը տա։ Ավետիք Իսահակյանը դրավկան է։ Ավետիք Իսահակյանի հետ նստած մտածել են ոնց անեն, որ ամբողջ իր կարողությունը գա Հայաստան։ Բայց այդ մոմենտին ներս է մտել իր օգնականը և նրա առաջ է դրել Խանջյանի Սովետական Հայաստան թերթը Խանջյանի ստորագրությամբ։ Եվ նա որ կարդացել է այդ թերթը, որ ինքը կապիտալիստ է, որ ինքը շահագործող է, որ ինքը հայ ժողովրդին ուզում է շահագործի, չգիտեմ եւ այլն, սարսափել էր, զայրացել էր, շպրտել էր, այսպես ասել էր, չեմ ուզեր, չեմ իտա։ Իր վերջին հանգրվանում Պորտուգալիայում նա ապրեց ընդամենը 13 տարի։ Բարերարի կտակի համաձայն Գալուստ Գյուլբենկյան հիմնադրամը պետք է գտնվեր Լիսաբոնում և ղեկավարվեր պորտուգալական օրենքներով, բայց միաժամանակ պետք է նպաստեր համայն մարդկության առաջընթացին, ինչպես Նոբելյան հիմնադրամը։ Հենց Գյուլբենկյանը մահացավ, նրա փաստաբանը ամիջապես հրավիրեց Լիստ և ասեց, քանի որ Գյուլբենկյանի մեծ գումարները մնացել են Պորտուգալիայում և որ պետք է ղեկավարվեն պորտուգալական օրենքներով, ուրեմն այդ բոլորը պետք է մնա Պորտուգալիային և պետք է Պորտուգալիան օգտվի այդ ամբողջ հնարավորությունից։ Եվ այսպես 300 միլիոն անգլիական ոսկին մնաց Պորտուգալիայում, և այնտեղից հիմնադրամը շարունակեց իր բարեգործական ծրագրերն աշխարհի տարբեր երկրներում։ Հայաստանում խորհրդային տարիներից առ այսօր այս հաստատությունն օգնում է Մաշտոցյան Մատենադարանին։ Գյուլբենկյան հաստատությունը շատ մեծ կապեր ունենալով Հայաստանի հետ որակապես փոխվեց, երբ որ հայկական բաժնի տնօրեն դարձավ Զավեն Եկավյանը։ Մի անձնավորություն, որի հետ 64-ից 69 թվականներին մենք նույն կուրսում սովորել ենք, համակուրսեցիներ ենք էլ, 5 տարի նա Հայաստանի ջուրն է խմել, Հայաստանի օդն է շնչել և ինչ որ չափով դարձել էր հայաստանցի։ Եվ երբ որ նա դարձավ Գյուլբենկյան հաստատության հայկական բաժնի տնօրեն, որոշակիորեն փոխվեց Գյուլբենկյան հաստատության վերաբերմունքը դեպի Հայաստանը։ Զավեն Եկավյանի շնորհիվ տարիներ շարունակ մենք ստացել ենք մեծ քանակությամբ հայագիտական գրքեր, այնպիսի գրքեր, որոնք Հայաստանի ոչ մի ուրիշ գրադարան չէր կարողանում ձեռք բերել։ Գյուլբենկյան հաստատությունը ինչ-որ չափով մեր համար ծառայում է շտապօգնություն։ Ոչ միայն այն գրքերը, որոնք իրենք պարտադիր ամեն տարի ուղարկում էին մեզ, այլ նաև եթե որևէ ձեռարտնից մեզ ձեռագրի պատճեն էր պետք լինում, մենք ամիջապես դիմում էին Գյուլբենկյան հաստատությանը, նրան գումարների հարցկապած հարցերը կարգավորում էին և մենք ստանում էինք այդպիսի ձեռագրերի պատճեններ, տասնյակ այդպիսի պատճեններ ենք ստացել։ Երբ Մատենադարանը որևէ ձեռագրի կրկնօրինակ է ցանկանում ձեռք բերել արտասահմանյան ցանկացած երկրից, առաջինը դիմում է Գյուլբենկյան հաստատությանը։ Մինչև այսօր էլ Մատենադարանը ստանում է և գրականություն, և դամական օգնություն հրատարակչական գործի համար։ Գյուլբենկյանի թողած կարողությունն իսկապես ծառայում է մշակույթի, կրթության, գիտության ու առողջապահության զարգացմանը։ Գիտության մարդ և երազող պարտեզիմը մեջ, իմ ուզածիս համաձայն, ահա երկու բաները, կյանքիս մեծ նպատակները, որոնց չկրցահասնիլ։ Գալուստ Գյուլբենկյան։